Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Արծվիկ Մինասյանը։ Պարոն Ալեքսանյան, արձանագրելով եւ խոսելով ԿԳԲ-ի գործիչների վկայությունների մասին, դուք հաստատում եք, որ ոչինչով չեք տարբերվում նրանցից։ Ավելին, ես կարծում եմ, դուք ձեր էությամբ եւ կարծում եմ շատերը ձեր խմբակցությունից եւ քաղաքական թիմից ոչինչով չի տարբերվում բոլշևիկյան ԿԳԲ-յական մոտեցումից, ազգայինի նկատմամբ ձեր հարցակողական, ձեր ոչնչացման գնացող վարկագծից։ Պատահական էլ չէ այն, որ պետականության հիմքերը քանդում եք, հետո ասում եք, մենք պաշտպանում ենք պետականության հիմքերը։ Որևէ քաղաքական, իրավական, սոցիալական իրավունք դուք չունեք խոսելու այդ մասին։ Նախ այն պատճառով, որ ձեր նախընտրական ծրագրերում, ձեր կողմի սևավորված կառավարության ծրագրում ուղիղ հակառակի մասին է խոսում։ Արցախը դեօկուպացնելու մասին է խոսում, Արցախը պաշտպանելու մասին է խոսում, ցեղասպանության միջազգային ճանաչման դատապարտումը հետապնդելու մասին է խոսվում, եւ հիմա օրակարգ եք սարքել այս բոլոր ազգային հարցերը հանելու, եւ դա էլ իրականացնում եք 2 տարի առաջ Ալիևի ու Էրդողանի պահանջին համահունչ, ու հետո մեղադրում եք ազգային ուժին։ Սա խոսում է դեգրադացիային մակարդակի մասին, որ երբ որ մարդասպանը փորձում է զոհին մեղադրել սպանվելու մեջ, դուք սպանում եք մեր ժողովուրդը, դուք սպանում եք մեր պետականությունները կեղծ թեզերով, Արցախի թիկունքը բացելով, Արցախը դավադրաբար ճշնամուն հանձնելով։ Եկել եք այստեղ ու ասում եք, որ Արցախում իշխանություն է ունեցել, կեղծիկ, սուտ, այդ մակարդակի, լավ, հանրությանը չեք հարգում, գոնա ձեզ հարգեք, ձեր նվազագույն արժանապատվությունը հարգեք, հերիք է կեղծիկն ու սուտը տարածեք, մինչև ուր, մինչև երբ, մինչև հայոց ես հանրապետությունն էլ ոչնչացնեք, ինչ եք տանում դա։ Զուտ ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի պատմության մեջ ոչնչացել է 1 անգամ եւ դա եղել է դաշնակցության կառավարման օրոք։ Թուրքերի կողմից։ Թուրքերի կողմից։ Այո։ Ոչ։